zi, curând tu încerci n-a stat la zi, vai legulo, iam angulo. Curând tu încerci n-a stat la zi, vai legulo, iam angulo. Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական ծրագիրը։ Այսօր ես կներկայացնեմ մի շարք լուրեր, վերլուծականներ, ինչպես նաև էլի անադարձ կունենանք մեր պատմությանը աշխարհի, քանի որ առանց դրա ոչինչ անել չի լինում։ Մեր անցյալը, եթե մենք չենք հարգում, մեր ներկան մենք չենք կարող հարգել հարգելիներս։ Այսպես է։ Եթե դու քո անցյալի սխալների վրա ոչինչ չես սովորում, ներկայի վրա հաստատ ոչինչ չես կարողացնում։ Նախ ուզում եմ ձեզ ասել, որ Հայաստանի պատմության մեջ բազում անգամներ եղել է, ինչպես ես միշտ ներկայացրել եմ, որ հայկական մշակույթի կոթողները վանդալիզմի ենթարկվել մեր թշնամիների կողմից։ Այսինքն, ես ներկայացրել եմ, ինչպես են Իսրայելում ջնջում հայկական եկեղեցիների վրայի հայկական տառերը կամ հայկական ինչ-որ հին քաղաք են գտնում, համարում են հրեական, միանգամից վրայի ջնջում են հայկական գրառումները։ Նույնը կատարվում է ցավոք սրտի աշխարհի այն մասերում, որոնք հոգով մեծ թշնամիներ են։ Ասենք բոլորս տեսել ենք, միջալյոց Իրանի իշխանության կողմից էր տեղեկատրվել այդ տեսա գրությունը դրվել YouTube-ում, որ ադրբեջանցիները վերացնում են ջուղայի մոտ 9000-ից ավել պատմամշակութային կոթողները հայկական, հատուկ ջարդում են եւ վերացնում են, որի մասին այն ժամանակ ՅՈՒՆԵՍԿՕ-ն եւ մյուսը չխոսեցին, գցում են աշխարի վրա, չնայած ամբողջի հետևորդը հիմա տեսնում ենք, որ բոլորի գլխին կանգնած էր Ռուսաստանը, որ հայերին ոչինչ չլինի։ Ասեմ ձեզ, որ Գերմանիայի տարածքում էլ ես երկու անգամ, երեք անգամ գցել եմ, որ հայկական խաչքարը Էրլանգենում եկեղեցու մոտ կոտրվեց, էլի դրեցին, էլի կոտրեցին, էլի դրեցին, էլի կոտրեցին, հիմա հանված է։ Էրլանգեն այսօր եմ եղել, կարծեմ չկար էլի, նայեցի հեռվից։ Այդ խաչքարը դրված էր, հայկական խաչքար դրված էր ի հիշատակ, ինչ-որ կամի նվեր գերմանացի մարդկանց, այդպես էր գրված, բայց նայելով խաչքարին հասկանում ես, որ հայկական է, որովհետև ոչ մի ազգ խաչքար չունի բացի հայերից, այն թուրքերի կողմից հավանաբար, կամ չեմ կարող բացառել նաև ռուսների կողմից կոտորվել էր, ինչի, որտեղ ես հիմա կանրադառնամ մի դեպքի, որը Հայաստանի լրատվականները միտումնավոր կերպով լռում են, այսինքն Հայաստանի բոլոր դավաճանները այդ մասին գիտեն ու լռում են, այդ մասին բարձրացնում է Ղրիմի գլխավորը տարխոլոգը, որը գնացել է Ուկրաինա, եւ բարձրացնում է, որ Բախչիսարայի խանի պալատի տարածքում եղել է, դες ասել եմ, որ Ղրիմը 35% հայերով բնակեցված մարզեր մինչեւ ռուսների մտնելը եղել է հայկական Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի։ Եվ այդ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու ավերակները կար Ուկրաինայի ժամանակ դա պահպանվում էր պետության կողմից որպես պատմական հին հիշողություն, որ այդ քաղաքում ապրել են, ասենք, հայերն էլ, սարքել են Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, ներողություն, մտքիս մեջ անընդհատ բաներ ապրում։ Եվ հենց այդ եկեղեցու վրա գրված հայկական խաչքարերը, գրած հայատար գրությունները եւ այլն, հա, քանդվել էր երկրաշարժը, բայց պահվում էր այդ տարածքում։ Բայց պարզվում է, որ ինչ-որ անհայտ անձ, ինչի եմ ասում անհայտ անձ, որովհետև իմ համար խիստ կասկածելի է անողի ազգությունը, որովհետև գնում է դեռ հետաքննություն, իսկ ես չեմ բարձրաձայնի, կտեսնեմ դեռ ինչ են անում, հայկական խաչքարը եւ հայկական տառերը վերցրել է մուրճը եւ սկսել է քանդել։ Որը նկատել են տարածքում, նկատել են հայ համայնքը, երևի դատական գործ է հարուցված, գնում է հետաքննություն, բայց մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի տարածքում հայերի հանդեպ հետաքննություն չէ, հայերի հանդեպ հետապնդում է կատարվում, հաշվի առնելով, որ այդ ճակատ ուղարկած տղաների 90%-ը հայերին անապայի թղթերը տպվեց եւ մի շարք մարզերում։ Համենայն դեպս ես սրա մեջ աննախնականը մեղադրում եմ Ռուսաստանի կառավարությանը, որովհետեւ եթե Ուկրաինայի ժամանակ այդ քարերին ոչ մեկ չի կպե, հիմա կպան այդ քարերին։ Նույն հաջողությամբ կարող լինի, ասենք, Հայաստանում վերցնեն ռուսական եկեղեցու անարգեն վրեն ջարդեն եսի մինչ անեն ու մեղադրեն, ասենք, Գիշ Պողոսին, օրինակ, ասեն, թե Գիշ է գնացել, ջարդել է, ինչ է կամ, հասկանում եք, չէ՞։
ցանկացած հուշարձան դա պետության հովանավորության ներքո է, ոչ թե անհատների կամ անհատը կորոշի ինչ անի, ինչ չանի։ Ռուսների կողմից մենք հայկական եկեղեցու ու հին հուշարձանների անարգում տեսել ենք դեռ տարիներ նաև առաջ, բացի նաև որ Հայաստանում քանդել է եւ այլն։ Անկախության տարիներին Գառնիի պատի վրա գրառումներ անել, եսիմ սատանի նշաններ կամ վիրավորանքներ հայերին։ Մենք տեսանք վերջերս Էրեբունի թանգարանում էրոտիկայով զբաղվել, ուրիշ բառ չեմ ուզում օգտագործել, եւ գցել կայք, հատուկ գցել կայք, որ Էրեբունու տարածքում են անում թանգարանի բաց տարածքից ռուսների կողմից էլի։ Այդ ամենայն դեպս մեր կողմից չի արվել։ Եվ հիմա էլ այս հուշարձանի անարգումը։ Ինչով են իրենք տարբերվում Թուրքիից, Հրեայից, հարց։ Ինչով են տարբերվում այդ իշխանություններից։ Հետո էլ ասում են ռուսը մեր բարեկամն է հլը մինչև հիմա։ Ես հենց այդ բարեկամի պահով այս հարցին կանրադառնանք, տեսնենք ինչ լուծում աստան, չնայած ես շատ հերահավատ եմ եւ մոտավորապես գիտեմ ինչ են անելու։ Կբռնեն մեկին, կասեն էս արեք գիժա կամ ինչ որ մեկին կբռնեն Բարթեն վրեն, կխափեն կասեն ուկրաինացի է, հայերի դեմ այլ չեմ ասում, որ այնտեղ թուրք կա, չեչեն կամ վրա ուզեն կգցեն, բայց սա պետության, հասկանում եք, սա պետության գործն է, ոչ թե անհատ մարդու, ես ինչ եկի արա գնացել եմ։ Հիմա նույն հաջողությամբ էլ բա որ բռնեն Հայաստանի ռուսական եկեղեցիները կամ ռուսական հուշարձանները կամ Մոսկվայի տուն, այս ադրոշա դեսպանատուն բռնենք, ճարտենք, ասենք գիժ էր, փողոցով անցավ, արեց, հետո։ Եթե Ուկրաինայի ժամանակ ես մի անգամ ներկայ եմ եղել, որ ուկրաինացիները փնտրում էին նրանց հետման Մազեպայի փողերը, որը եղել է ժամանակի Եվրոպայի ամենահարուստ մարդը, ինչպես որովհետև նա եղել է գող, բնավորությամբ, պավածկով եղել է գող, նա ոչ թե Ուկրաինան պահել է, ում հասել է գողացել, ռուսներից գողացել, ուկրաինացուց գողացել, լեհերից գողացել, զորքով հարձակվել, ոսկիները հավաքել, փախել, կապ չունի, ոչ մի բանի չի ենթարկվել, Ավստրիայից գողացել, Գերմանիայից, լեհերից, մի խոսքով, ու այս մարդը այն ժամանակվա համարվում է ամենահարուստ մարդն ա եղել այդ դարերի շրջանների, նրա փողերը գնահատում են մի քանի տասնյակ միլիարդներ, իսկ շատ ուկրաինացիներ, որոնք ապուշացման պրոցեսի մեջ էին, մանավանդ հակահայ, մինչև իրենց գլխին եկած պատերազմը, հիմա չեմ ասում լրիվ հայասերեն, բայց մի մասը բավական փոխվել են, մինչ այդ լրիվ հակահայ էին ուկրաինացիները, նրանք ընկած հայկապնդրում էին, որ այն ժամանակպա եկեղեցիները, որոնք եղել են ավելի ամուր ուկրաինականը, դե չկար Ուկրաինա, չկար այդպիսի բան, չկար ազգություն, բերեք ճիշտը խոսենք, եւ ռուսականն էլ այդպես չկար, լեհեր են եւ այլն, միջների չեզոք ազգ, որ ազգային փոքրամասնություններ, հայերն էին, եւ դրա համար ուրեմն հայերն էին, հավերն է հավատացյալ մարդ, ենթարկվելով ասենք Մազեպայի հանցագործություններին, որ չավերեն հայկական եկեղեցին, բոլոր գանձերը թաղված է հայկական եկեղեցիների տակ, հիմնականում Ղրիմում, եւ որոշել են մի քանի հայկական եկեղեցիներ պայթեցնել, իհարկե սա շատ արագ կանգնեցվեց պետության կողմից, ահաքին այնտեղ ներքին ձևով դատական գործ չարուցվեց, բայց բավական ներքին ձևով ճնշում գնաց, որ ես ինչ եկամ, ոնց թե ոստին եկեղեցու մեջա պայթեցնենք եկեղեցին, այսպիսի բան չի լինի։ Հասկացաք, այնտեղ մի որոշ պետ պաշտոնյաներ հանցագործությամբ որոշում էին այս հարցը լուծել, իբր պատճառաբանելով, որ ասենք դենանք պատճառ են գտնելու եկեղեցու տեղը, իբր լավը չի, հեսա խոսում ա, թափում ա, նորը կսարքեն կողքը կամ հալմետրենքով։ Իհարկե սա չտեղի չունեցավ, ցավոք սրտի աշխարհում այսպիսի լեկտիվություններ շատ ա լինում։ Ես սրանով չեմ ուզում պաշտպանեմ ուկրաինացիներին, հասկանում եք, չէ՞, Ուկրաինային ես ճիշտ եմ ասում, տեսեք, կարող է ես լուրի չասեի, միայն ռուսի դեմ ասեի ու պրծնեի, բայց ես երկուսն էլ ասում եմ, բայց այն ինչ որ կատարվում է հիմա, վերցնեն մուրճը, գնան հայկական տառերը քանդեն, սա բացարձակ, բացարձակ պետության բացթողի վիճակն է։ Ես հələ չեմ տեսել Ուկրաինայում ապրելուց 3 տարի որևէ տեղ, որ հայկական անունը սենց տնեն վերացնեն։ Նույնիսկ ես ձեզ ասեմ, ով Կիևը չգիտի, Կիևի փողոցներում այսօր դա Թումանյանի փողոց, Իսահակյանի փողոց, Երևանյան փողոց, մի շարք այսպիսի տեղեր կա։ Էլ չասեմ, որ ասենք Ուկրաինայի խորը տեղեր հիմնական Բուկովինայում եւ այլն կա հայկական եկեղեցի, հայկական թաղամաս, հայկական փողոց, շատ կա այսպիսի բաներ։ Ասածս այն է, որ հիմա պետության տարածքում իբր թե բացի թողի վիճակը, իբր պատերազմը, օգտվելով առիթից, վերածվում է նաև հայկական հուշարձանը, որը 14-15-րդ տարի կառույց է, որ հետքը վերան է, էլի սրանք մտածում են, որ քարը քանդելով վանդալությունը, այլասերվացությունը, ոնց որ դու քո մեռելին բռնաբար ես, էտա քանդելով իրենք մուռ են հանում, կներեք, այս բառը պիտի օգտագործեի, որտեվ ռուսին սա շատ հատուկ է, դուրս է գալիս, որ դու քեզ
հույս ես տալիս, որ այդպես հատուկ է ռուսին, ադրբեջանցին, թուրքին։ Հիմա ես հենց ես կկապեմ Հայաստանի եւ Արցախի դավաճանքի ղեկավարների հետ, ես հենց հիմա ասում եմ, որ Դավիթ Բաբայանին պիտի ենթարկվի ոչ միայն դուժի, պիտի դատեն այդ մարդուն, կոնկրետ դատական գործ հարուցվի։ Հարց են տալիս, տեսեք, այսպիսի դեպքեր մենք տեսնում ենք ռուսական զորքեր ներողություն, ռուսական զեթեր, զեթերով մեքենաներ մտնում են պատերազմի, օգնում են թուրքերին, պատչելով, փաթաթվելով, այս ամբողջը կա, բացեք խփեք, տեսեք, կա YouTube-ում ազատ կա։ Այսքանից հետո, որ ասում են Հայաստան չկա, Արցախ չկա, ով ասե որ կա Ադրբեջանի մասը, Դավիթ Բաբայանին հարց են տալի, դուք պաշտպանում եք ռուսին, իսկ ինչի՞ է Ռուսաստանը զենք վաճառեց Ադրբեջանին, ասում է, բայց ինչի՞ ՆԱՏՕ-ին չեք մեղադրում, ասում է, ՆԱՏՕ-ն զենքած, ախր չէ, ասում է, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ, Ամերիկային իբր, ասում է, այսինքն, ասում է, Ամերիկան Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, բայց Թուրքիան զենքեց ախր Ադրբեջանին, հետո դուք սրա բանը նայեք։ Ես այն անգրագետի հին դարիա, ես իմ 100 տարվա անեկդոտ ասա, անգրագետ մարդու մասին, որ նամանավանդ բառը սովորած է լինում, ուզում ամիտեղ օգտագործի խելացի Երևա, կանչում են, ասում են Արիներս նստի, էլի հին դարերի ձիով եկած ալում, ասում են Արիներս նստի հանգստացի, չգիտի ինչ անի, ասում հա, նամանավանդ ձիս կապեմ կամ, հիմա լրիվ Դավիթ Բաբայանն է, թուրքերի հետ ռուսները ամեն ինչ անում են Հայաստանի կործամամ մինչև հիմա, եկեղեցիները քանդելով, սպանելով հայերին, արցախցիներին գերի հանձնելով, այդքան զոհերը Արցախը փոքրացնելով, ասում են ինչի՞ չեք մեղադրում Ամերիկային, ասում են ինչի՞, ասում են Թուրքիան Ամերիկայի ընկերն է, Թուրքիան զենքա ծախում, դուք պիտի մեղադրեք Ամերիկային։ Ու այսպիսի մարդիկ մինչև այսօր պաշտոն են, թաթար ռուբո, այս մյուսը, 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 դրանք բոլորը պիտի ենթարկվեն քրեական պատասխանատվության, քրեական պատասխանատվության տպության, սրանք չեն լինելու քաղաքական բանտերքեր, սրանք քրեական դավաճանության հոտված, ես իմ ազգի հանդեպ, հենց որ քրքրեն ինչեր կբացվի ժողովուրդը։ Ես հպանցիկ եմ ասում, որտեղ իմ հաղորդումը ես չեմ ուզում դառնային, հա, մարդու տան, անկողնու, ես իմ ինչի հաղորդում, ինչը պետք է, դեմ ասում։ Եվ հենց ես ընդհանուր իրավիճակի վրա տեսեք, հիմա մինչև հիմա այս պահին ողբում են Ռուսաստանի համար, այս մի տականքների խումբը։ Ну, ասեմ Ռուսաստանի իրավիճակը։ Աստ որոշ տվյալների, որը ես թերահավատորեն եմ վերաբերվում, ծրվում է Եվրոպայում, իբր թե Պուտինը չի ուզե պատերազմանի։ Նրան ստիպել են Բորտնիկովը, ԿԳԲ-ի ու բանը, այն մյուս իրատեղակալ, ազգանունը մոռացա, այսպես ասեմ, Պատրուշևը, ԿԳԲ-ի։ Այսինքն դուք հասկանում եք, չէ՞, սրանով ինչ են ուզում անել։ Կամ էլ սրանով ուզում են Պուտինին, այսպես իբր կիսամեր փախցնեն, իբր վատաբան սարքել են գլխին, կամ այնպես անեն, որ ընդհանուր վերցնեն այս հարցը, Պատրուշև բանը, որ գա իբր այնտեղ։ Հիմա ես ձեզ ասեմ մի հետաքրքիր բան, բոլորը տալ իմ հետ համաձայն կլինեք, քանի որ եթե համաձայն չլինեք, փաստաթուղթը օրինական կարող է խփել քարտը։ Մարդու կլոնավորում, մարդու կլոնավորումը, որը դեմ է նաև Աստծուն, ամեն ինչին դեմ է, Աստծուն, Աստվածաշնչին, ամեն ինչին դեմ է, նույնիսկ այն Աստվածաշնչին, որը մեզ հասած որոշ տեղեր, ասենք մարդու ձեռով փոխածը, հասկանում եք, չէ՞։ Այսօրվա դրությամբ դուրս է գալիս, որ մարդու կլոնավորում, այսինքն մենակ Աստվածը կարողացա ստեղծել, մարդ դուրս է գալիս, որ մարդիկ փորձում են իրենց Աստվածին հավասարեցնել միշտ, ու այսօրվա կլոնավորված մարդկանց, եթե մենք ուզում ենք նայենք, չմտածեք ինչ որ ֆանտազիա են պատմում, ես թողնում եմ ձեր հայեցողությանը, խնդրում եմ մի հատ ուշադիր նայեք, ասենք Ցուկերբերգի շարժումներին կամ Պուտինի շարժումներին, հիմիկվա Պուտինի, սա Պուտինը չի, էլի բոլորդը գիտեք, նրա գրիչի շարժումներին, ուշադիր, եթե դուք նայեք ձեռքերը, սա կոչվում է, սա ավելի խորը մասնագիտություն է, այն որ ցույց է տալիս ինքը գրում է, մոտավորապես նշանակում է, որ ինքը գրել չգիտի, իսկ հնարավոր է Պուտինը գրել չիմանա, կամ այն Պուտինը, որը գերմաներեն վարժ խոսում էր սկզբից, հիմա գերմաներեն չի կարողանում պատասխանել։ Այսինքն ես չեմ ասում հաստատ, բայց կան տարբերակներ, հարգելիներս, ես նայել եմ այդ գիտական փորձը, այնպես չի, որ ինձանից եմ հորինում, սա ինչ-որ ֆանտազիա է ուղղի վար հետևանք, ուղղակի ես ուզում եմ ոչ էլ հաղորդման մեջ ինչ-որ ուզում եմ շոու մտցնել, միստիկա, կան տարբերակներ, որոնք կարողանում են մարդուն կլոնավորման պարագ աճեցնել, հասցնեն իր ձևին, հասկանալի է, բայց նրա ուղեղային ինչի են անում, որ ուղեղի վրա վերահսկողության չափը լինի իրենց ձեռքում, այսինքն ըստ որոշ
տվյալների, որը կարող է լինել, իհարկե սա հատուկ ծառայությունների ձեռքի գործն է, ասենք կարող է մոտավորապես Պուտինը այս դեմքով, այս ձևով լինի մոտավորապես, ինչ ասեմ ձեզ, 6-ից 7 տարեկան երեխայի ուղեղով, օրինակ, այսինքն որ հեշտ վախեցնեն, հեշտ պահեն, իսկ ես մարդու երբ որ ասում էին Հիտլերին սպանում են Հիտլերը Գերմանիան հազարավոր հարյուրավոր մարդկանց վրա է փորձեր արել, իսկ այդ փորձերը ինչի համար արվել, իսկ նույն ձևով խորթային միությունում չի արվել, ով ասում, խորթային միության մեջ Միջին Ասիայում հատուկ թաքուն տեղերում այն որ մի մասին ակսորում էին Սիբիր մյուսի Միջին Ասիա, ու այդ Միջին Ասիա գնացած մարդիկ կորում են, այդտեղ տասնյակ չէ 100 հազարավոր մարդկանց վրա կատարվել են բժշկական գիտական փորձեր. Եվ չմոռանանք, որ մինչև այսօր կատարվում է ոչ միայն ԱՄՆ-ն, շատ հզոր դպրոցն է Արգենտինան, որ իր դիկտատուրայի ժամանակ է հիմնվել, մարդկանց վրա փորձեր անել ինչ ստանալ, և շատ հզոր դպրոց բացի Գերմանիայից ունեցել են աշխարհի նաև մի շարք երկրներ, այդ թվում խորթային միությունը, ոչ մեկ թող չհերքի, որ խորթային միությունը չի կարողացել անել այն ինչ ուզելը, երբ որ ուներ 300 միլիոն մարդ, տարեկան պոտենցիալը աճի 5 միլիոն, այդ 5 միլիոնի միջից ոնց կարել էր 10,000-ի վրա փորձեր ճարել ժողովուրդ, այն էլ այդ կարգի սատանիստական կայսրությունը, ջհուդական սատանիստական կայսրությունը. Հիմա ես չեմ դնում 100% ասում, բայց ինֆորմացիաներ են գալիս հատուկ ծառայություններից, որ ուղարկում են նաև մոտիկացրած կադրեր, որ ինքը թուղթ չի կարում ստորագրի ցույց տալ իբր գրումա, դուք կարող եք ցանկացած նրա ելույթի իբր գրումա մոտիկացնել կադրը դանդաղ նայել, ես ապշել եի, այդ հատուկ ծառայություններ են, չէ, բերանի շարժում, դեմքի շարժում, ամեն ինչը ակնկալում են, եւ եթե ուշադիր նայում եք, օրինակ ես մասկին էլ չեմ հավատում, շատ այդպիսի բաներ ունեն, այսինքն սրանք ոչ թե մարդիկ չեն, սրանք մարդ են, սրանք ունեն ուղեղ, սրանք ամեն ինչ ունեն, բայց հոգի, որ չկա, իրանց իշխել ու իրանցից վատ ստանալը ավելի բան է, եւ սա ես հենց այն կապում եմ, հիշում եք ինչից սկսվեց մասոնները, մասոնները հոճը սկսվեցին բաժակ ստեղծելուց, ստեղծվեցին ալքիմիայից, արաբերեն ալքիմիա, հասկացաք, չէ, այսինքն քիմիայի օգտագործման ձևերից եւ բնականաբար քիմիայից առաջացած բժշկության եւ այլ գաղտնիքներ, ինչի իրենց այդ խմբավորը միշտ գաղտնի, որովհետեւ նրանք տիրապետում են այնպիսի ինֆորմացիաների տեղեկատվության, որ աշխարհին փակ են պահում ամեն հարցով, ես ես մասին հաղորդել եմ Վատիկանի կառուցման, ինչպես եղավ, որ երկիրը հետ ընկավ նորից զարգացավ, այդ ոնց եղավ, որ ասենք 5-րդ դարում ավելի զարգացած էին, քան 12 կամ 15 կամ 2-րդ դարում մեր վակությունից առաջ ասենք Ուրարտուում գերմանացիները հայտնաբերել են ջրի լվացման կանալիզացիոն ձև, այսինքն տուն ունեցել են ամեն տունը Հայաստանում, Ուրարտուում ունեցել են 9-րդ դարում մեր վարկությունից առաջ ջուր եւ զուգարան, որը լվացել դուս եկել, իսկ մինչեւ 20-րդ դարը Եվրոպայի զուգարանները տեսել եք երևի կադրերով, ինչ էր, շենքի վրա անցկեր, դա զուգարանի մասն էր, գալիս էր տանդ մեջից նստում էր, այդ անցկից կեղտոտում էր, ուղիղ ընկնում էր պատի տակ, շենքի տակ, սա է եղել, ինչի այդպես ժողովրդին հետ տարան, որ նորից վերե, եւ այսպիսի շատ հարցեր կա, որը մեզանից գաղտնի ապահվում, իսկ ես փորձում եմ լուսաբանել ոչ թե վախեցնելու համար, որ իրականություն կա, հարգես, ոչ վախեցնել կա, ոչ միստիկա կա, այսպիսի բաներ չէ, սա իրականություններ են, միստիկն էլ է մտածվել մարդու կողմից, ասենք վախեցնել, որ ասենք սարի դևը կգա, խելոք մնա, սա միստիկա է, չէ, ամեն ինչն է խափելու ձևով, խափիր, որ իշխես, ինչ որ արել են, հին ասենք վհուկները, հետո եկելա թեկուս շամանների որոշ խմբի միջոցով, որոնք սկսել են իշխեն, հետո գալիս է ավելի գրագետ ձևով աստվածաշունչը խեղաթուրելու միջոցով, հասկանում եք, ու այսպեսի շատ բաներ, եւ վերջապես եթե այսօրվա դրությամբ տես նայում ենք մեր աշխարհը, տեսնում ենք, որ ինչ ասում էին ծիծաղելիա, եղավ վերցնում կարդում են Ժյուլ Վերնի գիրքը, ասենք 100 տարի առաջվա գրվածը, կարդում ես այսօրվա մեր կյանքն է, ռոբոտները էսեն, բայց այն ժամանակները հո այդպեսի բաներ չի եղել, այսինքն եղած բաներ կան, որոնք ինչ որ ձև, ինչ որ նշանով թողում են, հետո դու սկսում ես տեսնել, ես մանրամասնում եմ բոլորիդ համար, որ հասանելի լինի, ոչ թե վախենալի, այսինքն մենք որ հեքիաթը կարդում ենք, ասենք Քրիստիան Անդերսենի կամ որևէ հին հայկական, ասում է, ասա այսպես ջրիպես ուղիղ բաներ բացեց, տեսավ այդ մարդիկ ուր են գնում, մեր հերոստացույցն է, բացում ես, տեսում ես ուր են գնում, կամ տեսա զանգանում ես, քայլելուց տեսնում ես ուրեն գնում, հասկանալի է, չէ, այսինքն ոչ թե ուզում եմ ես ապացուցեմ, որ կան, չէ, որ բազում
փորագրությունները, արձանագրությունները նույնիսկ 5 Եգիպտոսում մեկի մեկ համապատասխան է ինքնաթիր գլխին հագցնելու սաղավարտ, որ թթվածի նկա եւ այլն, այս ամբողջը աշխարհում հենց այնպես չի արվում, հենց այնպես ոչինչ չի արվում։ Դրա համար կան այդպիսի տարբերակներ, ես չեմ ասում 100%, բայց ուշադիր, որ նայեք մարդկան շարժումներին, դուք էլ կզգաք։ Նախ ա սառնությունը հայացքի չշարժել է, եւ բ դրանք։ Օրինակ մարդկանց հայացքի չշարժել է եւ երկար ժամանակ ասենք բութ հայացքով նայել է, դա երկու բան ունի, կամ կաջեբեի շկոլան տեղերով շատ ուշեղ անցել, հատուկ ծառայությունների, մենակ կաջեբեն չէ, կամ իր մոտ մի բան ինչ-որ այն չի, ազնվությամբ։ Դրա համար էլ այսօր աշխարհում այսպիսի բաներ ա լինում։ Դե եթե ղեկավար դնում են անսիրտ մարդուն, որ ընդհանրապես ինքը իր հանդեպ է ցավ չի զգում, պատկերացնու եք ինքը ինչ ա կատարում, նրա ձեռքով ինչ են կատարում վատ մարդիկ, որոնք աշխարհակալության համար ամեն ինչի գնում են։ Միանշան։ Ես էլ եմ կրկնում, հաղորդումը չեմ տանում միստիկայի, հաղորդումը տանում եմ իրականության, որ բոլորս տեսնում են։ Եթե 50 տարի առաջ, ասենք 100 տարի առաջ մարդու այսպես ասեմ հաստաղիկը վիրահատում էին ու կողքից էին հանում, որևէ մի հատ խով ողովակ, այդ մարդը կեղտոտում էր միշտ վատ, հիմա դա սպանով անում, օրինակ, հասկացաք, չէ, այդպիսի բաներ եմ ուզում ասեմ, ամեն ինչ հնարավոր է, եւ հիմա ուզում եմ ասեմ, ինչի համար է սա կատարվում, կատարվում է, որպեսզի կամ Պուտինին վերածվի, չեզոքացվի, եթե երկու մարդ մտնում են, գիտեք, ասենք այդ տեսեք, երբ որ ես այն անգամ ասի նույնիսկ կախարդության պահը, չէ, թե կոզա դիրութուղ տանողները, այսինքն եթե ինքը անում է դիրութուղ, հիշեցնեմ ով չի նայ իրեն ու կենթանու վրա, մարդը հավատով է, ինքը չի հավատում այդ ուժերի, չար ուժերին, կայս այդ մարդուն խփում է, այդ վատ էներգիան չար, հետա գնում խփում է մեկ իրեն, մեկը կենթանու, որ կիսվի, եթե ինքը միայն անի առանց կենթանու, ինքը կարող է մահան, դրա համար կես-կես անում, որ կենթանին կարող է սատկի, ինքը ծանր հիվանդ պարտի, նորից տեսնեմ, որ ասում է բան եմ հավաքում, էներգիա, նույնն է սա։ Հիմա երբ որ անուններ, ես ինչի եմ մանրամաս ասում, հարգելին ես, որտեղ մարդիկ կա, մեր հայրիս նայում են, չեն հասկան։ Եվ վերջապես հայեր ունենք, որոնք սփյուռքա հայեր, նրանց մոտ մի քիչ այս հայերենից հասկանալը դժվար է, դրա համար մանրամասնում են մեր արևելյան հայերենից։ Այսինքն երբ որ մարդու մեջ 3 հոգու արդեն անուն են, ինֆորմացիան լսում, սա նշանակում է, որ բացում են ճակատը, բացում են, այսինքն եթե 100% անոց հարված մի հատ Պուտիներ գալու, դիմա գալիս է ամեն մեկին 33%, հասկանալի է, չէ։ Ասենք այս հարցը թողնենք Ռուսաստանի կործանման մեջ ինչ է անում եւ Հայաստանի այս մանրապճխ ռուսամեռները ինչ են անելու, աստված բոլորին իրեն ստատաստանը կտա, արժանի, ես համոզված եմ ու ընդհանրապես չեմ էլ մտածում սրանց մասին։ Ուզում եմ ասել մեկ լուր, որ մահապորձ է կատարվել, հիմա վիրավոր է, չգիտեմ, սատկել է թե չէ, իրավունք ունեմ այդ բառը ասելու, Իմրան Խանի, դա Պակիստանի վարչապետներ 18-22 թվականներին, հասկացաք, չէ, ով էր, որ համար մեկ հակահայ մարդը այդ տարածաշրջանում, այդ տարածաշրջանի ամենահակահայ մարդն է, եւ չգիտեմ, կմեռնի թե չէ, կսատկի թե չէ, աստված կորոշի այդ մարդը իրավունք ունի ապրելու թե չէ։ Սա շատ կարևոր լուր է, որովհետև Հայաստանի բոլոր թշնամիները, ասել եմ, չէ, հերթով, ես անունները նշել եմ երկրների, Իսրայել, Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստան, ոչ ուղղակի կերպով հետները կպած Վրաստան, հասկանալի է, մնացածն էլ ձեռքի հետ, ով կլինի ոչ ուղղակի կերպով կպած, Ուկրաինան արդեն պատժվում է իր Ղարաբաղցի Ադրբեջանի համար, ես ոչ թե չարախնդում եմ, այլ մասսակար, որը հիացած է ներկայությունը։ Ես չեմ ուզում հասարակ մարդու համար, որտեղ ես այնտեղ շատ ընկերներ ունեմ, որոնք առաջի օրվանից ճղում էին, որ հայերը մեր բարեկամներն են, ու հիմա սկսել են այդ ուկրաինացիքին լսել արդեն, հարգել, ասում եմ, ինչև տունը չգա, չես սլում, արհավիրքը գայ սա տունը, նոր ես հասկանում, որ ճիշտ են։ Եվ բացի դրանից չգիտես ինչու ուկրաինական կողմում իբր կռվում են թուրքերը, ադրբեջանցիներ, մի օգուտ չտեսանք, մենակ հայեր ենք տեսնում, ոնց հասկացա ես։ Իրոք, բարեգործություն անողների մեջ, խանութներից հաստվողների մեջ հայն տեսնում միայն։ Սա մեր հաջորդ լուրը։ Եվ ուզում եմ ասել Ադրբեջանի մի բան, որ հիմա Ադրբեջանը Թուրքիայի եւ Իսրայելի բացարձակ հրահրմամբ զինավարժություն անում, զորավարժություն անում Իրանի սահմանի վրա։ Այսինքն ուզում է ցույց տա, թե ուժեղ եմ թուրքական դրոշն էլ հետը, այսինքն ես մենակ չեմ Թուրքիայի հետ, պետք եղավ թիթի կունքում Իսրայելն է, որ Իրանը չվախեցնի Ադրբեջանին։ Եվ դրան հակառակ նաև կատարվում է, այդ ամբողջը կատարվում է հարգելիներս հենց Իրանի կողմից,
Իրանը Հայաստանի հյուպատոսարան է բացում Թավրիզ քաղաքում։ Ուշադրության համար ասեմ ձեզ, որ Թավրիզը կոչվում է Ադրբեջան նահանգ, Ադրբեջան, որը մեր ատրպատականն է, իրենց լեզվախոսքով Ադրբեջան, ատրպատականի նահանգն է։ Այդտեղ նաև, եթե մենք հիմա բռնենք դեն թե անենք, ես սա կարևոր հարց եմ ուզում ասել, ապրողների մեծ մասը էթնիկ հայեր են, որոնք ժամանակի ընթացքում ձուլվել են, թուրքերեն են խոսե, բայց պարսիկ չեն։ Տեսեք, ընտրել են մի բան, որ մեջտեղ լինեն, որ իրենք գոյատևեն, միգուցե նրանք էլ են ծպտյալ ես։ Ասել եմ, չէ, Իրանը մոտավորապես 20 միլիոն ծպտյալ մարդ կա, որոնց անունը հայ է։ Իրանը մի գծով արյունակցական կապ ունի, բայց չմոռանաք, որ Իրանը մեր համար, ես միշտ ասել եմ պատմության մեջ, եղբայր չէ։ Իրանը կործանեց Հայաստանի բոլոր թագավորությունները, Իրանն էր տիքանում հայերին, Իրանն էր սպանում հայերին, ստիպում դառնալ զրահդաշտ, Իրանն էր Հայաստանի դեմ պատերազմանում, հաստիերտն էր անում Հայաստանի դեմ պատերազմ, շապուհը Հայաստանի դեմ պատերազմ, այսինքն այն Իրանը, ինչ որ ինքը քաշում է ու պետք է ստացվում է իր մոտ տարբեր ձևերով, ինքը մինչև չհասկանա, որ ինքը էթնիկ, ավելի շատ պատկանում է հայկական գենին, քանի որ թե իր անթրոպոլոգիական ոսկրային գանգա ձևի հիմնականում Պարսից, Կասպից ծովի շրջան, այսինքն Գիլան, Մազանդարան, որտեղից նաև ազգությամբ գալիս են հենց Թալիշները եւ ինչպես նաեւ գալիս են Թուրքիայում ապրող Զազա ցեղերը, որոնք Զազա ազգությունը, որոնք իմիջալյոց քրդերի հետ իրենք քուրդ են համարում, բայց Զազաները իրականում ինքնանվանումը Դմլիկ, նրանք միակն են, որ համարում են, որ մենք եկվոր ենք, մենք ապրում ենք հայկական հողերի վրա, ու ոչ մեկ նրանց ազգային ոչ մի բանը չի հանդուր ասում, որ մենք սա մեր հողն է, ոնց որ քրդերը որտեղ ապրում են, ասում են սա մերն է եւ վերջ, քրդերը այդ հիմար խայսա թե բնավորության համար ներողություն, քրդերին պատժելու են, հարկի լինես ու շատ են պատժում, թեկուզ արաբական աշխարհը, որտեղ իրենք որտեղ ապրում են, ասում են սա մերն է, Իրաքում ապրում են մերն է, այստեղ ապրում են մերն է, այնտեղ ապրում են մերն է, դա առաջացնում է մարդկանց հանդեպ իրենք է, որ մեծ մասամբ անգրագետ մասային քրդերը, դրանց հանդեպ առաջացնում է տհաճ զգացում բոլորի։ Եվ վերջապես փորձեք տեսնել, որ քրդերը ապրում են Սիրիայում, Իրաքում, Թուրքիայում եւ Իրանում, այս երեք տեղերը քրդերը ուզում են անկախության էֆեկտներ, բայց քրդերի մասին ես ասել եմ, ինչին ասում են, չի ստացվում, որտեղ նրանց մոտ կա ներքին չհանդուրժելու բնավորություն, ասենք մի գյուղը կարող է մի մատով աղոթել, մյուսը երկու, ելնեն իրար պատերազմի, եւ վերջապես քրդական ինքնավարությունը Թուրքիայի ամենամոտիկ բարեկամնա, ինքը Քրդստանի բանվորական կուսակցության մարդկանց վերցնում հանձնում է թուրքերի։ Այսինքն սա չեղավ քրդական պետություն, հասկանում եք, չէ՞։ Եվ այդ միասնությունը, որ չկա, ինքը հիմա իբր թե օգնում է Սիրիայի քրդերին, բայց Սիրիայում էլի քրդերի բանվորական կուսակցությունը, այսինքն ինքը շատ ժամանակ դրա համար նրանք փորձեցին հետները կապ չփայել, օգնում է թուրքերին, այսինքն ինֆորմացիան վերցնում է այստեղի քրդական ջոկատներից, հանձնում է նրանց։ Եվ վերջապես տարածաշրջանում այս 4 երկրի շահին լրիվ դեմ են հայ գումարը Սիրիանը, որտեղ չասեն քիչ քուրդ ապրում, մոտավորապես 3-4 միլիոն է քուրդ այնտեղ ապրում, այսինքն իսկ քրդերի այդ անընդհատ ձևը, որտեղ ապրում ենք մերն է, հայկական հողերի վրա Մակույում եւ այլում, Խոյում, այդ մասերում, Պարսկայքում, Վասպուրականի կեսը, Պարսկահայք, Նորշիրական նահանգներում, որտեղ ապրում են հիմա ծուլված հայեր, կամ եթե մի քիչ բան լինի, այս գործարքը գնում է ուրիշ էֆեկտով, ինչի՞։ Տեսեք, Հայաստանի հյուպատոս դնելով, հյուպատոսը մի մեծ բան չի, բոլորս հասկանում ենք, անձնագրային դրոշը տեսնելով, քիչ-քիչ այդ տարածաշրջանում Պարսիկը խաղում է այն խաղը, հարգելիներս, տեսեք, ես փոքր բան եմ ասում, դուք տեսեք այդ ինչ ազդեցություն ունենալու այդ տարածաշրջանում, ըստ տվյալների, չէ, էթնիկ ասած տեղի ատերպատականի ժողովուրդն են, որոնք ընդհանրապես կապ չունեն Ադրբեջանի հետ, նրանք քանակական մեծամասնություն են կազմում, չէ՞, եւ անընդհատ ասում են, մենք պետք է անկախանանք, միանանք Ադրբեջանին եւ այլն, որի հիմքը դրեց է Լենինը, որը Ստալինը փորձեց անել 46 թվականին, զորքը մցրել էր իբր թե օգներ Պարսկաստանին, բայց 46 թվականին անգլիացիները վտարեցին, ասելով, այսինչ է սա, զորով երկիրը կիսում է, խորթային միությանը վտարեցին։ Հիմա այս տարածաշրջանում հայկական դրոշը դնելու քիչ-քիչ հայերին ավտոնություն տալը, նա նաեւ խաղում է, դիտեք ինչ, երկու խաղա խաղում, առաջինը տեղացիներին ցույց է տալիս, որ այստեղ հայերը կան, անուղակի կերպով ցույց է տալիս, որ սա հայրենն է, հասկանու՞մ եք, սա անուղակի, ուղակի կերպով սա հայրենին հասկանում է, որ տեսեք, սա ձեր տեղն է, էլի
փաստաթղթով չի ասում, հասկանում եք, սա Հայաստանի մեծ հայկի նոր շիրական պարսկահայ գավառներն ու վասպուրակը։ Այդ 118,000 քառակուսի կիլոմետր տարածքը դա Հայաստանինն է Պարսկաստանից։ Հասկանում եք, ինքը ասենք հիմա խաղում է դե պարսկական քաղաքականությունը, ես ասել եմ, ձեզ ամենահին կայսրականն է եւ ամենախորամանկն է, ինքը տեղը կա, կարող է, տեսեք, ասում եմ, ասենք, ինչի ենք մենք պարսիկին համարում ոչ թե ասենք թշնամի, բայց եղբայր է, չէ՞, ուղղակի ասում ենք լավ հարևան, հա, որովհետև ինքը հասկանալով որ հայերը, թուրքերը գալու էին հայերին ջարդեին ու այդ իրենց տարածքներ, ինքը զենքը տվեց հայերին, միացավ հայերին, ջարդեցին թուրքերին ու հայերին այդ լավության համար տվեց մելիքությունները, այսինքն անկախ բանը, անկախ իշխանություններ ճանաչեց Արցախի տարածքում, չէ՞, ես սրա համար եմ բազում ասում, էլի, այսինքն պարսիկը ունի կայսրական հերու գնացող տեղ, որ իր մոտ կա ոչ թե այսպես միանգամից վերացնել տեսակ, այլ համոզելով իր մեջ պահել, համոզել, թե չէ որ փորձենք ինքը մեզ բարեկամ եղբայր, սուտ է, ես այդ մտքի կյանքում չեմ համոզվի, եւ դրա համար հիմա այստեղ ինքը ունենալով դեսպանատուն, ինքը Ադրբեջանի ցույց է տալիս, որ սա ձերը չի, Թուրքիային ցույց է տալիս, որ սա ձերը չի, հասկանալի է, չէ, հենց հայկական, հենց Թավրիզում թողնել իսպանում, ինչի քիչ հայ կան այդ կողմեր, կամ ավելի շուտ ուրիշ տեղեր, Թավրիզում ունենալով սա ցույց է տալիս, որ սա ձերը չի, պետք եղավ հասկացեք ինչա, հայերին է ցույց է տալիս, իբր հոգեբանորեն բարի կամք ձերն է եղել, դրա համար դուք էստեղ մնացեք, հյուպատոս եւ այլն, ինքը իր հարցը լուծում է, սա գիտեք ինչին է նման, սա նման է Իրաքի քրդական կառավարությունը, որ Իրաքի Քրդստանում փորձելով թուրքերին վնաս տալ, որ այդքան իրանք ջարդել են, չեզ օգացնել, այնտեղ ապրող 10,000 հային, հիմա չգիտեմ, շատ քիչ է մնացել, 3-4,000, բոլոր հայերին տալիս էր երկրորդական պոստեր, որը պետք է տար մյուս թուրքոման էթնիկ խմբին, այսինքն թաղապետ, քաղաքապետի տեղակալ, ինչ որ բանի տեղակալ, ոչ թե առաջի գործերով նշանակում էր հայերին, այդ 10,000 հայը ավելի շատ պոստ ունեն, քան այնտեղ ապրող 2-3 միլիոն թուրքոմանը, հասկանում եք, չէ, այդ 2 միլիոնից ավելի քիչ պոստ ունեցող մարդ կար, քան ասում են դես ազգային փոքրամասնություն, հայերը այստեղ դարերով ապրել են, իհարկե դա նույնպես Հայաստանի տարածքն է, Հայաստանի հարավային աղձնիկի եւ կոտայք, կորճայք, ներողություն, կոտայք չէ, կորճայք կամ կորդուկ գավառն է, որ քրդերը մնացել են, այդ մասից տալիս են պոստեր էին տալիս, պետական աշխատանքներ եւ այլն, գործեր տալիս են, առաջարկում էին հայերին եւ այնտեղ իշխում էին, եւ հայերենը համարում են երրորդ պետական լեզու Իրաքյան Քրդստանում, սրանով բայց ոչ մի հայ չի գնում ապրի, որ սա մերն է, որտեղ դա բնական քրդական պետություն է, ոչ մի այնտեղ եսիմիս չի լինի, հա, կարողա գնաս ապրես, քեզ ոչինչ չի լինի, երրորդ պետական լեզու, հա, լավ, հարկային ես, մի երկու թուղթ գրեցի բանկ հայերեն, հանձնի, վերջ, հանձնի այդ մի երկու թուղթը, արա ուրախացի դու քո համար, որ հայ ես, այդ տարածքում ապրում են 5-6 միլիոն քուրդ ու ապրում են 10,000 հայ, 10,000 հայի թուղթ գրացի, ինչա, այն էլ քրդի դեմ, պապազավ ծառի տակ երեխա է ունենում, քրդի նման երեխա ունեցող չկա, երբևէ տեսել եք քրդերը ոնց են երեխա ունենում, արագությամբ ճագարը միանգամից կողքը սատկում է վախից, այ այտենց երեխա են ունենում արագությամբ, ոչ մեկ այդ արագությամբ չի ունենում, ես հիմա ինչքան թուրք գիտեմ, մանավանդ դեպի արևմտյան կոմփոկրասիայի արևմուտք դեպի Եվրոպա ապրող բոլորի երեխաները մեկ են, ժողովուրդ ջան, մեկ, մաքսիմում 2, ով շատ երեխա ունենում, նա դեպի ավելի արևմտյան Հայաստանի կողմ ապրող թուրքա, իրենք էլ դրանց հետամնաց են համարում, ես արաբներ գիտեմ, արաբները մաքսիմում հիմա, ժողովուրդ ջան, 2-3, այն գյուղի արաբներն են, որ 4 են ունենում արդեն, իսկ քրդերը 6-ը մինիմումն է, քրդի 6-ը մինիմումն է, 28 տարեկան աղջիկա 5-6 երեխայով մանագալի արդեն, 28 տարեկան, այս էի ուզում ձեզ ասել, որ հետաքրքիր փոփոխություններ է լինում, սանով ոչ թե ինչ-որտեղ բարձանում է Հայաստանի մակարդակը, բայց սա չի բարձանում այնքան, որ տարածաշրջանում ինչ-որ խոսք ասի, ցավոք սրտի, քանի որ Հայաստանի բոլոր ղեկավարները դեռ ռուսաթուրքա ստրուկ են, ահա այն ինչ ուզում էի ձեզ ասել եւ ներկայացնել իրականությունը, որպեսզի դուք հասկանաք ինչից հետո ինչ է գալիս, իսկ ինչ վերաբերվում է մարդկային կյանքերի հանդեպ այսօրվա աշխարհի դեշքան շատ ամեն, այնքան մահացը սպանելը ավելի շատ է, չէ՞, նոմ ասենք 100 տարի, 500 տարի առաջ, թեկուզ վերցնենք առաջին համաշխարհինը, մահացածների թիվը հաշվում են 16 միլիոն, երկրորդին արդեն մոտ 80 միլիոն, հիմա դուք տեսնում եք ինչ է կատարում, զենքի որակները massական ոչնչացման զենքի որակները, ինչքան մարդ ապրեց, այնքան դաժան եղավ, որ շատացավ, դրա համար ատոմային մեկ ռումբը կարող է վերացնել մի քանի պետություն,
Դա չեմ ասում հսկա պետություն, բայց կարող է փոքր Հայաստանին հիմա մի 3-4 պետություն, Կովկաս ասենք մի ատոմային ռումբով Կովկասի 3 հանրապետությունը վերաստան այսօր Կովկասի։ Այսինքն պատերազմը հասնում է ավելի դաժան ու ավելի արնոտ ձևի։ Սա ցավոք սրտի չգիտեմ ոնց է լինում, մարդկանց մեջ կոդը դրված է երևի այդպես։ Երևի մենք սխալ ենք ապրել, սխալ են մեզ փոխել, չնայած էլի համարում եմ վատ ուժերի ձեռքի գործը, որ մարդը մի կողմից սարկում է, մյուսով քանդում։ Այսինքն սա երեխաների մոտ էլ է, մեր մոտ ոնց որ գենետիկ գալիս է, միգուցե մեր արյան կոդն են փոխել, սա շուտով կլինի լուսավորում ասկոմից է, սա ամեն ինչ, մենք կտեսնենք այդ լուսավորման արդյունքը, որ ինչի է թեկուզ երեխա ժամանակ տալիս էս մի բան, սկսում է ջարդել, գտնել մեջը, կամ ինչի է էս միշտ ասել եմ, ինչի է փոխանակման միջոցը դառել թուղթը։ Ապրում և մահանում ենք թղթով, թղթով ծնվում ենք, թուղթ ենք ստանում, թղթով գնում ենք դպրոց, թղթով գնում ենք բանակ, թուղթ ենք ստանում, աշխատում ենք, թուղթ ենք ստանում, դիպլոմ ենք, աշխատում ենք, թուղթ ենք ստանում, կուտակում ենք թուղթ, մահանում ենք, էլի թուղթ են տալիս մեռնել, հասկանալի է, չէ՞։ Ոնց եղա, որ այդ դարա, ոնց եղա, որ ոսկին դարա միջոց, ինչի, որ փայլունայու երկար է մնում, նույն հաջողությամբ ինչի խնձորը չեղա, որը բերքա, արտադրանքա, ինչի ուրիշ բանը չեղա, հասկանել է, այսպիսի բաները հենց հնից կոդը դրած է մարդկանց մեջ, մտածելով, որ կարողանան հարստացնեն, և ինչի պետի սիրուն, ասենք, թանգը լինի լավը, ոչ թե աշխատած, ինչի պետի հարուստը լինի օրինական և ոչ աշխատած իրական իր քրտինքով ապրած մարդը։ Հասկանում եք, շատ բաներ կա, որ մենք պետք է կարողանանք մտածել, վերլուծել ու զգալ, որն է ճիշտը, մեր համար, մեր ազգի համար, քանի որ մեր ազգը արդեն էս, ինչքան է խոսենք մեջները վատ կա իհարկե, պետք է բարձրացնենք, որ վատ անցնի, եթե մենք չբարձրացնենք մեր մեջը պատերին, հարգելի ես, կլինենք այն ծնողների պես, որոնք նարկաման փչացած երեխոն անընդհատ գովում է, վերջում գնում 100 հոգի սպանում է ու նստում է կամ ինքը իրան սպանում։ Մենք, մեր ազգը լավն է, ամեն ինչում ճիշտ է, ունենք շատ եղթոտ բաներ, բայց եթե ես համեմատում եմ, միշտ շփվում եմ, ես մոտապես 250-ից ավել ազգի հետ եմ շփվել, մեր ազգի նման չկա։ Դրա համար փորձենք մենք կարողանանք դուրս գալ այս իրավիճակից մեր գրագիտության, մեր մաքրության, սրտի մաքրության ու մյուս հարցերի շնորհիվ։ Ահա այսքանը, ստեսություն ձեզ։